առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրացուցիչ գլխավոր թեմաներին, սա էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, բարի երեկո։ Հապ խորհրդարանական վայաժողովի Երևանյան նիստում քննարկվել են կառույցի աշխատանքները։ Ռուսաստանը չի բացառում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խաղաղապահ առաքելությունը Դոնեցկում ու Լուգանսկում։ Հայաստանը վերահաստատում է դիրքորոշումը Արցախի խմբի կարգավորման հարցում։ Նախարար Միրզոյանը թվարկել է երկրի արտաքին քաղաքական գերակայությունները։ Հայաստանի արտաքին քաղաքականության կարևորագույն գերակայությունը շարունակել են մնալ Հայաստանի եւ Արցախի անվտանգության ապահովումը։ Կառավարության նոր որոշումը տակն ու վրա է արել անշարժ ու շարժական գույքի շուկան։ Վաճառող գնորդ հարաբերություններում մասնագետները դժվարանում են հստակեցնել պետության դերը։ Պետությունը որ դեմք է ներկայացնում կամ ում կողմն է ներկայացնում։ Կիևը ռուսական հրթիռակոծության տակ Ուկրաինայի մայրաքաղաքը չէր թիրախավորվել ավելի քան 1 ամիս։ Ջերմաստիճանը բարձրանում է, այն զգուշացնում է հանրապետության տարածքում հրդեհավտանգ իրավիճակի մասին։ Ջավախից Հայաստան տեղափոխված ընտանիքում երյակ է ծնվել, երեքն էլ տղա։ Ծանրամարտի մեր հավաքականը թիմային պայքարում երկրորդ։ Հայաստանը երկու չեմպիոն ունի։ Եվ Խաչատուրյանական շաբաթը բացվեց։ Գլխավոր մրցանակի համար բեմ դուրս կգան թավջութակահարներ տարբեր երկրից։ Եվ այսպես առաջիկայում հայ խաղապահները հատկի շրջանակում հնարավոր է առաքելություն սկսեն Դոնբասում ու Լուգանսկում, տեղեկությունը հայտնել է Պետդումայի պաշտպանության հանձնաժողովի նախագահը։ Անդրեյ Կարտապոլովը Երևանում մասնակցել է ՀԱՊ խորհրդանական վայաժողովի խորհրդի նիստին։ Պետդումայի նախագահը ներկայացրել է կազմակերպությունում Հայաստանի նախագահության գերակայությունները, ՀԱՊ գլխավոր քարտուղարն էլ զեկուցել է անդամ պետությունների խաղապահ գործունեության իրավական ապահովման կատարելագործման միջոցառումները։ Կողմերը մտքեր են փոխանակել Մինսկի խմբի շրջանակում Ղարաբաղյան կառավարման վերաբերյալ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի նիստը նախագահող երկրի մայրաքաղաքում է։ Կլոր սեղանի շուրջ անդամ երկրների խորհրդարանների ղեկավարներն են ՀԱՊ գլխավոր քարտուղարը։ Հայաստանի խորհրդարանի նախագահը ուշադրություն է հրավիրում Ադրբեջանի ապակայունացնող քաղաքականության վրա։ Իրավիճակը Լեռնային Ղարաբաղում շարունակում է լարված մնալ, Բաքուն ագրեսիվ քաղաքականություն է վարում Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ։ Մտահոգություն է առաջացնում ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտի։ Հուսով ենք, որ ռուսական խաղաղապահ զորախմբի ներկայացուցիչները, որոնք առանցքային դեր ունեն Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության ապահովման գործում, կվերականգնեն 2020 թվականի նոյեմբերի 9-ի հեռակողմ հայտարարության ստատուս քվոն։ Վեհաժողովի օրակարգում էր նաև ՀԱՊ կանթամ պետությունների խաղաղապահ գործունեության միջոցառումների կատարելագործման հարցը։ Պետդումայի պաշտպանության կոմիտեի նախագահ Անդրեյ Կարտապոլովը չի բացառում, որ առաջիկայում ՀԱՊ խաղաղապահ ուժերի կարիքը կարող է զգացվել Ուկրաինայի տարածքում եւ Դոնբասում։ Երևանում նիստի մասնակիցներին հյուր ընկալել է նաև վարչապետը։ Важна площадка, что мы как бы сумели Կարծում եմ, սա շատ կարևոր հարթակ է, որպեսզի ներկայացնենք ապագայի մեր տեսլականը եւ փորձենք ՀԱՊ մեխանիզմները դարձնել առավել արդյունավետ ճգնաժամային իրավիճակներին արձագանքելու համար։ Սա այն թեմաներից մեկն է, որը շատ կարևոր է եւ մեր երկրի եւ ընդհանրապես կազմակերպության համար։ Որպես նախագահող պետություն մենք այս խնդիրը համարում ենք մեր նախագահության առաջնահերթություններից մեկը եւ հույս ունեմ, որ մեզ կհաջողվի այդ հարցի շուրջ գալ կոնկրետ որոշումների։ Վեհաժողովը թույլ է տալիս ներդաշնակել օրենսդրությունները, մշակել մոդելային օրենքներ։ Երբ խոսում ենք օրենսդրությունների ներդաշնակման մասին, առաջին հերթին դա վերաբերում է ահաբեկչության, ծայրահեղության դեմ պայքարին, ռազմաքաղաքական համագործակցությանը, խաղաղապահ ուժերի գործունեությանը։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել ՀՀԿ Մինսկի խմբի շրջանակում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման շուրջ։ Իզաբելլա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հայաստանի արտգործնախարարն այսօր խորհրդարանում վերահաստատել է Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթությունները։ Արարատ Միրզոյանը ասել է, որ առաջիկայում ապաշրջափակվող բոլոր ենթակառուցվածքները, այդ թվում ճանապարհները եւ երկաթուղին պետք է գործեն այն երկրների ինքնիշխանության եւ օրենսդրության ներքո, որոնց տարածքով անցնում են։ Այս թեմայով միուս շահարկումները նախարարը որակել է հիմնազուրկ։ Միրզոյանը նաեւ արդարացրել է դիվանագիտական հաստիկներում քաղաքական նշանակումները, ասելով, որ դա տարածված պրակտիկա է։ Մինսկի խմբի մանդատով Արցախի հարցի քաղաքական կարգավորումը շարունակում է մնալ Հայաստանի արտաքին քաղաքական գերակայությունը։
ԵԱՀԿ մասնակից պետությունների մեծամասնության, ինչպես նաև մի շարք միջազգային կազմակերպությունների բարձրաստիճան ներկայացուցիչների կողմից հստակ ընդգծվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում բանակցությունների միջոցով կարգավորելու անհրաժեշտությունը։ Նախորդ տարվա հոկտեմբերին Միրզոյան Բայրամով Լավրով երակողմից հետո մեկ հանդիպում էլ նախատեսված էր դեկտեմբերի սկզբին Ստոկհոլմում Մինսկի խմբի ձևաչափով։ Բանակցությունը չեղարկել է ադրբեջանական կողմը։ Նախքան հնգակողմ 3+2 ձևաչափով համատեղ հանդիպումը, առանձին հանդիպումների ընթացքում համանախագահները կողմներին էին ներկայացրել հստակ բանակցային օրակարգ։ Հատկանշական է նաև, որ դրանից օրեր առաջ Վիեննայում տեղի ունեցած ԵԱՀԿ մշտական խորհրդի նիստում իրենց մեկ տարվա գործունեություն ներկայացնելիս համանախագահները կրկին հստակորեն արձանագրել էին իրենց մանդատը, եւ ահա այս գործոններն էլ համանախագահության ձևաչափի եւ մանդատի շուրջ ունեցած Ադրբեջանի ընդհանուր վերաբերմունքին զուգահեռ ներկարծիքով դարձան Ստոկհոլմյան հանդիպման չեղարկման հիմնական պատճառները։ Երևանը բոլոր հանդիպումներում բարձրաձայնել է սահմանագոտում դեեսկալացիայի և հումանիտար խնդիրների կարգավորման անհրաժեշտությունը, նաև շեշտել, որ հայ ռազմագերիներն ու քաղաքացիական անձին շարունակում են Բաքվում պահվել ապօրինի։ ՄԱԿ-ի հատուկ ընթացակարգերը, խոշտանգումների հարցով ՄԱԿ-ի հատուկ զեկուցող, բռնի անհետացման հարցերով ՄԱԿ-ի աշխատանքային խմբի նախագահող և արտադատական արագացված մահապատիժների հարցերով հատուկ զեկուցողներ հանդես են եկել Լեռնային Ղարաբաղ, բոլոր գերիները պետք է ազատ արձակվեն խորագրով հայտարարությամբ։ Տրանսպորտային և տնտեսական ապաշրջափակման հարցերի երակողմ հանձնաժողովը նախորդ տարի հանդիպել է 8 անգամ։ Ճանապարհների բացման հարցում հայկական կողմի դիրքորոշումն անփոփոխ է։ Կա ընդհանուր ընկալում այն մասին, որ բոլոր ապաշրջափակվող ենթակառուցվածքները, ճանապարհները, երկաթուղիները, բոլոր տրանսպորտային ենթակառուցվածքները պետք է գործեն այն երկրների ինքնիշխանության օրենսդրության ներքո, որոնց տարածքով որ անցնում են։ Արտաքին գործերի նախարարը խորհրդարանից հեռացավ, չպատասխանելով լրագրողների հարցերին։ Ավելի ուշ մշտական հանձնաժողովներում սպասում էին ԱԳ փոխնախարարին։ Մեր հաջորդ զեկուցողը էկոնոմիկայի նախարար պարոն Վահան Քերոփյանն է։ Հա՞։ Լավ։ Էկոնոմիկայի նախարարը ոչ թե զեկուցող, այլ հրավիրյալ էր։ Հանձնաժողովի նախագահը ստիպված նիստն ընդհատեց, ԱԳՆ-ից որևէ մեկը չէր ներկայացել։ Այդ դեպքում մենք սպասում ենք արտաքին գործերի փոխնախարարին, ով անհարգելի պատճառով ուշանում է։ Մենք հիմա ընդմիջում կհայտարենք ու մեր արտգործնախարարության գործընկերներին խնդրեմ ավելի ուշադիր լինել նման դեպքերի հանդեպ։ Ի վերջո խորհրդարան եկավ փոխնախարար Պարույր Հովանիսյանը։ Ինչ փուլում են հայ-ադրբեջանական խաղաղության բանակցությունները այն դեպքում, երբ Բաքուն հրաժարվում է ընդունել Հայաստանի 6 կետերը։ Սովորաբար հենց բանակցությունների նպատակն էլ դա է, որպեսզի համադրել երկու կողմերի մոտեցումները։ Ինչքանով դա կհաջողվի, դա կերևա բանակցությունների ընթացքին։ Հայաստանի առաջարկներն ուժի մեջ են, վստահեցնում է արտաքին գործերի նախարարի տեղակալը։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Կառավարության նոր որոշումը տակնու վրա է արել անշարժ ու շարժական գույքի շուկան։ Հուլիսի 1-ից բնակարանների ու ավտոմեքենաների կանխի կարգու վաճառքը արգելվելու է։ Սա իր հետ բերելու է հավելյալ ծախսեր, գործարքի ամբողջական գումարը թաքցնելու հնարավորություն, վերահսկողության խնդիր։ Հավելյալ խնդիրներ կարող են առաջացնել նաև արտարժույթի տատանումները, և որ կարևորն է, վաճառող գնորդ հարաբերություններում մասնագետները դժվարանում են ասել, թե ինչ դերակատարում է ունենալու պետությունը։ Կանխիկ գործարքների շրջանառություն առաջիկայում կկրճատվի։ Բնակարանների ու մեքենաների անկանխիկ վաճառքի համար մարդիկ պետք է բանկում հաշիվ ունենան, ինչը հավելյալ ծախս է պահանջում։ Բացի այդ, Հայաստանում խոշոր գործարքները դոլարով են կատարվում։ Հիմա դոլարը ինքը պետք է սարքի դրամ իր հաշվի վրա նստացնի, և մի քանի օր հետո նոր այդ գումարը փոխանցվի վաճառողին։ Ընդունենք այդ դրամի և դոլարի կուրսը տատանվեց, այս մարդիկ տուժվելու են այդտեղ։ Հլուս հավելյալ ծախսեր է գործարքի համար, բանկային ծախսերը, փոխանցումը, կանխիկացումը եւ այլն։ Այստեղ հնարավոր են մանևրներ, գործարքի կողմերը կարող են գույքի արժեքի միայն մի մասը հաստատել նոտարով։ 200,000 ֆրանկ սիմվոլիկ վերցնենք անշարժ գույքը, որը պետք է արկու վաճառք անեն, 50,000 նշեն։ Այդ 50,000-ը դրամով փոխանցումը անեն, որ քիչ տուժվեն։ Այն 150,000-ն էլ կանխեք էլ իրար տանեն։ Ո՞վ է դրան հետևելու։
Մասնագետը նկատում է մեքենաների առուցախը մեծացել է, հաշվառման քննական ստորաբաժանումների աշխատանքը պարզեցնելու փոխարեն բարդացնում են մարդկանց կյանքը։ Բացի այդ, հասկանալի չէ, երբ է տեղի ունենալու գործարքը, ովքեր են վճարելու հավելյալ բեռը։ Երբ որ մարդիկ փոխանցում են, միջնորդ վճար ապահում, եթե չեմ սխալվում, 2% բանկերում, հիմա դա պիտի պարզվի, թե քաղաքացու վաճառողի վրա է այդ միջնորդ վճարը լինելու, թե դրված, թե գնորդի վրա։ Այսինքն կարգասահմանված կառավարության կողմից մեքենայի վաճառքի պարագայում մինչև վաճառքն է փոխանցումը տեղի ունենում, թե վաճառքը տեղի վերջնական ավարտին հասցնելուց, այսինքն անվանափոխություն անելուց և գնորդի սեփականության իրավունքի վկայական ստանալուց հետո։ Իսկ եթե այդ պարագայում է սեփականության իրավունքի ստանալուց հետո, ինչ վստահություն կա, որ փոխանցումը լինելու է և քաշքշուկների առաջ չեն կանգնել։ Վարչապետը հայտարարել էր, որ հուլիսի 1-ից հետո կանխի կարված գործարքները կճանաչվեն անվավեր։ Մասնագետը պնդում է, կողմերն են տնորինում գումարը ու գույքը։ Պետությունը ո՞ր դեմք է ներկայացնում, կամ ո՞ն կողմն է ներկայացնում։ Ստեղ գոյություն ունի 2 կողմ. Քաղաքացի վաճառող և քաղաքացի գնորդ։ Թե ինչքան կգնահատի նա 1 դրամ, թե 10 դրամ, թե 1 միլիոն դրամ, իր որոշումն է։ Անշարժ և շարժական գույքի գնահատողները նշում են, որ անկանխիկի օրենքով մարդկանց կյանքը բնավ չի հեշտանում։ Մտածում են կոնտրոլի մասին, ընդհանրապես կոնտրոլի մասին, որ հասկանան, ով ինչ է ձեռք բերում, ինչ գնով այդ փողի գումարի աղբյուրը որտեղից է։ Ես կարծում եմ, որ այս փոխանցումը հատուկ արվում է նրա համար, որ արժեքները մեքենայիների Երևան, ու այդ պարագայում հստակ հարկը գոյանա ավելի մեծ, 2-3 անգամ ավել։ Քաղաքացին փորձելու է խուսանել։ Վաճառակետերում ևս կանխի կառավարտը հնարավոր կլինի, եթե չի գերազանցում 300 000 դրամը։ Քաղաքացիներից շատերը, սակայն, քարտային համակարգին չեն տիրապետում։ Մի քիչ դժվար է, որովհետև մենք սովոր չենք դեռ դրան։ Мне такое вообще неудобно, у меня свои деньги, я карту очень банчаману։ Ես քարտերից օգտվում եմ, բայց երբեք ես այդպիսի մեծ ապրանքներ չեմ գնելու։ Ես քարտից դեռ չեմ օգտվում։ Չնասած չեմ էլ օգտվում, չեմ էլ պատկերացնում էլի, ինչպես, ինչ ձևով պետք է արվի, ումը քարտով փոխանցես, ո՞նց փոխանցես։ Պետք չի ձեզևան։ Ես միշտ քարտով եմ վճարում, չնասած դրա համար ինձ համար խնդրեմ չի։ Նոր կարգի ուժի մեջ մտնելուց հետո անշարժ գույքի շուկայում գնի տատանում չի կանխատեսվում, այնինչ շարժական գույքի շուկայում մեծ փոփոխություններ են հնարավոր։ Էսթեր Մեսրոպյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։ Ամառվա տապին զուգահեռ մեծանում է անտառային հրդեհների վտանգը։ Առաջիկա օրերին ջերմաստիճանը կհատի +40-ի շեմը։ Առաջին խոշոր հրդեհը նախորեին էր Արագածոտի մարզի սարերում այրվել է մոտ 20 հեկտար խոտածածկույտ։ Այնը հորդորում է զգուշավորություն դրսևորելու հնարավորության դեպքում բացառել հրդեհի մարդածին գործոնը։ Ամռանը հանգստի սեզոնին զուգահեռ մեծանում է նաև հրդեհների վտանգը։ Հուսացածկու անտարածած տարածներում հրդեհների առաջացման ու տարածման ռիսկը մեծ է, հատկապես հուլիս-օգոստոսին։ Պրնկումների հիմնական պատճառներից է մարդկային գործոնը։ Ամռան տապին առավել զովվայրերում հանգիստը կազմակերպելու համար մարդիկ հաճախ են այցելում անտարածածկ տարածքներ, խնջույքներ կազմակերպում։ Երբ որ խորովածի կրակը ամբողջությամբ չեն մարում, որ համոզված չեն լինում մարվածը, նաև թեթև քամու հետևանքով կարող է տարածվել և դառնալ մեծ հրդեհի պատճառ։ Բարձր ջերմային ֆոնին հրդեհի պատճառ կարող են դառնալ նաև չմարված ծխախոտը, ապակե շշերը, նաև գյուղատնտեսական աշխատանքները։ Անտարածած և բուսածած տարածներում հրդեհների առաջացման հիմնական պատճառը հրդեհային անվտանգության կանոնների չպահպանելն է, նախապես խոթումզի չիրականացնելը, համայնքային նշանակության արոտավայրերում, անտառամերձ բնակավայրերում գյուղական աշխատանքներ իրականացնելիս արգելվում է արյել խոզանները, չորացած խոտերը, հետված ծառի ճյուղերը, դրանք նախապես պետք է տեղափոխեն անվտանգ տարածք նոր այրեն։ Հուսացածկ տարածքում այս տարի առաջին խոշոր հրդեհը գրանցվեց հունիսի 5-ի երեկոյան Արագածոտնի մարզի Մելիք գյուղ համայնքի մոտակա սարի վրա։ Այրվել է մոտ 20 հեկտար խոտածածկույտ։ Պատճառը պարզելու համար հետաքննություն է իրականացվում։ Դեպքի վայրը մեկներ Արագածի շեշբրկական ջոկատը, բայց ճանապարհի դժվար անցնելության պատճառով մոտավորապես 3 կիլոմետր հատվածը անցել են ոտքով, իրականացրել են հրդեհի շիշման
աշխատանքներ ուսակի սերսկիշներով եւ այդ ձերքի թագիշներով։ Գարեգին Սաֆարյանը վստահեցնում է, հրշեջների համար անանցանելի տեղեր չկան։ Անտարածազգ դժվար անցանելի տեղանքում, որտեղ հնարավոր չէ ամենագնացներով հասնել, հրշեջները ոտքով են հաղթահարում դժվարությունը։ Անհրաժեշտության դեպքում օգնության են հասնում պաշտպանության նախարարության ջրցան ուղղաթիռները։ Բացի այդ, պաշտպանության եւ շրջակա միջավայրի նախարարությունների հետ պարբերաբար ուսումնական վարժանքներ են իրականացվում։ Ամրանը խոշոր հրդեհներից խուսափելու համար նաև անօթաչուներով հետախուզություն է իրականացվում։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը քաղաքացիներին հորդորում է հատկապես զբոսածած ու անտարածածկ տարածքներում հստակույնս պահպանել անվտանգության կանոնները։ Արթուր Հակոբյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։ Հիմա շատ կարճ այն մասին, թե ինչ ենք դիտելու թողարկման երկրորդ հատվածում։ Ջավախքից Հայաստան տեղափոխված ընտանիքում երյակ է ծնվել, երեքն էլ տղա։ Ծանրամարտի մեր հավաքականը թիմային պայքարում երկրորդն է։ Հայաստանը երկու չեմպիոն ունի։ Եվ Խաչատուրյանական շաբաթը բացվեց։ Գլխավոր մրցանակի համար բեմ դուրս կգան թավջութակահարներ տարբեր երկրից։ Թողարկում շարունակենք բարի լուրով Վախուրյանի մոր և մանկան առողջության կենտրոնում կեսգիշերն անց երյակ է ծնվել, երեքն էլ տղա։ Երեխաների ընտանիքը Ջավախքից Հայաստան է տեղափոխվել մշտական բնակության։ Տղաների և 31-ամյա մոր վիճակը լավ է, չնայած երեխաները լույս աշխարհին եկել նախատեսվածից շուտ։ Դանիել, Մաքս եւ Ալեն, երյակի 31-ամյա մայրը երրորդ անգամ է ծննդաբերում, ունի նաև մեկ դուստր եւ ավակ որդի։ Քաշով փոքրիկն է, կիլո 600 է։ Ինքը առաջինն է ծնվել, Դանիելը։ Ալենը երկրորդն է ծնվել, կիլո 900 քաշով, Մաքսը ծնվել է վերջինը։ Եղբայրներին մեկ առ մեկ զննում, նրանց հետ ծանոթանում է ավակ եղբայրը, նորայրը, որ քրոջ հետ է անվանակոչել նորածիններին։ Մաքսը ինձ նման է։ Տղաներն իրար նման են, բայց մայրն արդեն հմտոր են տարբերում է բոլորին։ Համարակալած են իրանք, որ չխառնեմ, բայց թե ես տարբերում եմ ահագին արդեն։ Ինքը շատ տարբերվող է իրանցից։ Տեսքը մի քիչ այլ է իրա։ Իրանք նման են իրար։ Կեսարյան հատման եղանակով են լույս աշխարհ եկել փոքրիկները նախատեսվածից շուտ, 7 ամիս եւ 2 շաբաթ է կրծքի տակ կրել փոքրիկներին մայրը։ Հետո բժիշկները փորձել են տանել բնական ճանապարհով ծննդաբերության, սակայն չի ստացվել։ Բարգեց 32 շաբաթում ցկեցինք նորից հղիությունը, մինչեւ վերջ դիշկերը մի քիչ ան բարենպաստ էր ծննդաբերության համար, ստիպված էին գնալ կեսարյան հատման։ Չնայած երեխաները շուտ են ծնվել, սակայն կյուվեզային ռեժիմի կարիք գրեթե չի զգացվել, ծննդկանը եւս լավ է, առաջիկա օրերին դուրս կգրվեն։ Ջավախ քարս գնացած Զինա Ավետիսյանն ընտանիքը վերադարձել են, այսուհետև կապրեն Գյումրիում։ Զգացողությունները նկարագրել կինը դժվարանում է, անսովոր, սակայն երջանիկ ապրումներ են։ Չգիտեմ, անսովոր, շատ անսովոր, ճիշտ է, ունեմ երկու երեխաներ, բայց այս մեկը մի քիչ անսովոր է ավելի շատ, դե երյակ են, դրա համար է երևի։ Եթե իմացա արդեն սերը տղա են, ուրախացա, որ հայրենիքին 3 զինվոր են պարգևել։ Հիվանդանոցի փոխտնօրենի խոսքով բարդ ընթացք ունեցող հղիությունը հնարավոր եղավ պահպանել, հասնել նպատակին, հիմա կարևոր է, որ ընտանիքն աջակցություն զգա, որովհետև 5 զավակ միաժամանակ մեծացնելը բարդ է։ Մամայի առողջությունը, ֆիզիկական առողջությունը լավ է, բայց 3 երեխա մեծացնելը մի քիչ դժվար է։ Այստեղ գիտեք, արդեն ընտանիքի օգնությունն է պետք։ Մենք կվերջացնենք, դուս կգրենք աղջիկի գնատուն, բայց այդ ընտանիքին շատ օգնության կարիք կունենա, որովհետև 3 երեխա մեկից հասցնել, կերագրել, լողացնել, պահել, լվալ, մաքրել, դժվար։ 3 երեխա փոքրիկ ու 2 երեխա 7 տարեկան, 5 տարեկան, մի քիչ դժվար կլինի, բայց դե մեր հայի խասածը, պիտի հարմարվենք, պիտի ընդունենք ու ամեն ինչ լավ կլինի։ Կարևոր իրանք առողջ լինեն, անհոգմանկություն ունենան։ Հայրն ու քույրը նորածիններին դեռ չեն տեսել, ճանապարհին են, ընտանիքում այնուամենայնիվ տոն է։ Բոլոր մաղթանքներից գլխավորն այն է, որ ապրեն խաղաղ երկրում։Էպիկենտրոն։ Արցախի ամենահին վանքերից մեկը, Հակոբավանքը, վերածնվում է։ Ավելի քան 1.5 դար անց սրբավայրում հնչել է շարական և աղոտք։ Սուրբ պատարագ է մատուցվել հոգեգալստի տոնի առիթով։ Դեպի Հակոբավանք ուխտավորների երթին է միացել նաև Արցախի նախագահը։
Հակոբ Հավանքի ուխտավորների շարքում Արցախի նախագահն է։ Համալիրն արդեն ոչ միայն պատմաճարտարապետական հուշարձան է, այլև հոգևոր կենտրոն։ Ավելի քան 150 տարվա ընդմիջումից հետո 7-րդ դարի տաճարի կամարների ներքո աղոթքու շարական է հնչել, մատուցվել է պատարակ։ Ալելույա, ալելույա։ Համբարձ ձեր իշխան զուր ձերևե, համբարձ ինդուն քարիտենից եմծե թակավոր։ Երևի դար, դարուկես այստեղ պատարակ չի մատուցվել։ Եվ այսօր հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Վարդանես եպիսկոպոս Աբրահամյանը առաջին սուրբ և անմահ պատարակն է մատուցում Հոգեգալստյան տոնի արթիվ։ Հոգեգալստյան ծիսակարգով Հակոբ Հավանքը վերագտնում է հոգևոր դիմագիծը։ Ըստ Աստվածաշնչի, երբ երկինք բարձրացրած փրկչի խոստմանը համահունչ Սուրբ Հոգին իջել է Հիսուսի աշակերտների վրա, նրանք առաքյալներ են դարձել, փաստացի դնելով քրիստոնեական եկեղեցու հիմքը։ Այդ օրը իրապես մեր եկեղեցու եւ ընդհանրապես քրիստոնեական եկեղեցու համար եկեղեցու հիմնարկեքի եւ եկեղեցու կայացման օրն է ֆիքսվում։ Որևէտև մենք, ինչպես գիտենք, Քրիստոսի հետևորդներ լինելով ժողովուրդը կամ առաքյալները այդպես էին նրանց բնորոշում։ Սուրբ Հոգու Գալստյան տոնից հետո այն որակեցին որպես Քրիստոսի եկեղեցի։ Օրը հիշարժան է նաև նոր ծրագրի ազդարարմամբ։ Հակոբ Հավանքի հոգևոր վերածննդին հաջորդելու է ավերակներից եկեղեցու վերհառնելու ժամանակը։ Պիտի սկիզբը հայտարարենք պատարակի այս ընթացքին Հակոբ Հավանքի վերածնունդի վերադրոգման, որը նաև առիթ կհանդիսանա մեր ժողովրդի միավորվելու և Հակոբ Հավանքի հետ զուգահեռ վերանորոգելու մեր վիրավոր Արցախ աշխարհը։ Վերանորոգման աշխատանքների համար ֆինանսապես կաջակցի նաև Արցախի կառավարությունը։ Տոնական պատարակին Արցախի նախագահի մասնակցությունը նաև դա էր խորհրդանշում։ Արցախի Հանրապետության նախագահի այցը այստեղ խորհրդանշում է, որ մենք շուտով ձեռքի տված պիտի վերականգնենք, վերանորոգենք այս պատմական համալիրը։ Եվ խոստումներ եղավ, և վստահ են, որ նախագահի խոստումը կգործի և կյանքի կկոչվի։ Համալիրը գրեթե ամբողջությամբ ավերված է։ Կենտրոնական շինությունների հետ վերանորոգման կարիք ունեն կից օժանդակ շինությունները։ 2014-ին պետությունը հաշվել է վերականգնման նախնական ծախսերը։ 2014 թվականին ներկայացման ենք վերականգնման նախագիծը, որը իր նախահաշվով կազմում է մոտ 210 միլիոն դրամ։ Ճիշտ նախահաշիվը նաև ունի լրամշակման կարիք, քանի որ 8 տարվա առաջվա գնացուցակներով է կազմել նախահաշիվները։ Առաջին փուլում կբարեկարգվի համալիր բերող ճանապարհը, տարածքը կապահովվի ջրով և հոսանքով։ Պետությունն ակնկալում է մասնավոր սեկտորի աջակցությունը։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն, Արցախ։ Երևանը մեկ շաբաթ ապրելու է Խաչատուրյանական շնչով։ Կոմպոզիտորի ծննդյան օրը արդեն ավանդաբար սկսվում է Խաչատուրյանի անվան միջազգային մրցույթը։ Այս տարվա հիմնական գործիքը թավջութակն է։ Աշխարհի 16 երկրի մոտ 20 թավջութակահար եկել է Հայաստան։ Մրցույթի պատմության մեջ առաջին անգամ ժյուրին ղեկավարում է ոչ թե հայ, այլ օտարազգի մասնագետ։ Հենց այս ակորդներով է սկսվում Երևանում անցկացվող Խաչատրյանական շաբաթվա հանդիսավոր միջոցառումները։ Մեծանուն կոմպոզիտորի երաժշտական ունակությունները բացահայտվել են վաղ հասակում, սակայն նոտաներին սկսել է տիրապետել 19 տարեկանում։ Արամ Խաչատրյանի առաջին գործիքը «Թավջութակն» էր։ Ձումվեց Մոսկվայի Գնեսիների երաժշտական ուսումնարան, թավջութակի դասարան, անգամ չիմանալով թավջութակ գործիքի անունը։ Երբ որ անկյունում տեսավ դրված այս գործիքը, ինքը մատով ցույց տվեց և ասեց, «Ես մեր ջութակի վրա եմ ուզում նվագել»։ Խաչատրյանի անվան միջազգային մրցույթն անցկացվում է 18-րդ անգամ։ Այս տարի բեմում կլինեն թավջութակահարները։ Տարբեր երկրներից Հայաստան է ժամանել 19 կատարող։ Honestly, this is my first time in Armenia. Հայաստանում առաջին անգամ եմ, անչափ ոգևորված եմ, որ այս հրաշալի նախաձեռնության մասնակիցն եմ։ Արամ Խաչատուրյանը մեծագույն կոմպոզիտոր է, իսկ այս մրցույթն արդեն մեծ ճանաչում է վայելում ամբողջ աշխարհում։
2003 թվականից անցկացվող մրցույթը դասական երաժշտության սպասված միջոցառում է տեղական ու միջազգային մակարդակներում։ Այն կոչված է բացահայտելու ջութակ, դաշնամուր, թավջութակ նվագող երիտասարդ երաժիշտներին։ Մեր նպատակներից ամենակարևորը նա էր, որպեսզի աշխարհում կատարվեր Արամ Խաչատրյանի երաժշտությունը, և ի շնորհիվ մեր Արամ Խաչատրյան մրցանակաբաշխության այսօր մոտավորապես 5000 երաժիշտ աշխարհում, չեմ չափազանցնում, կատարում են Արամ Խաչատրյանի կոնցերտները։ Ժյուրիի կազմում հեղինակավոր երաժիշտներ են։ Միջոցառման պատմության մեջ առաջին անգամ ժյուրին ղեկավարում է ոչ թե հայ, այլ օտարազգի մասնագետ Էդուարդ Վոլֆսոն։ Մեծ պատիվ և հաճույք է որևէ կերպ ծառայել Խաչատրյանի երաժշտության հանրահռչակմանը։ Մեր նպատակն է գտնել երիտասարդ սերնդի ամենալավ արտիստներին, ինչն էլ իր հերթին նշանակում է ծառայություն երաժշտությանը։ 19 տարվա հարուստ պատմությամբ Խաչատրյանի անվան միջազգային մրցույթն ընդլայնել աշխարհագրությունը ոչ միայն Ռուսաստան և ԱՊՀ մյուս հանրապետություններ, այլև Եվրոպա և Արևմտյան որոշ պետություններ։ Սարգիս Խաչատրյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Տխուր Մեկլուր, մահացել է դերասան, արվեստի վաստակավոր գործիչ Վրեժ Հակոբյանը։ Հեռուստադիտողի հուշերում վառ են մնացել Հակոբյանի վարնավորած կերպարները Կարինե մյուզիկլում, Մորգանի խնամին, Խաթաբալա, Ժայր երկունք և այլ ֆիլմերում։ Վրեժ Հակոբյանը տարբեր տարիների ղեկավարել է Մշակույթի նախարարության թատերարվեստի վարչությունը, Մայր թատրոնը։ Եղել է Սպենզիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի փոխտնօրենը։ Արժանացել է արվեստի վաստակավոր գործչի կոչման Մշակույթի նախարարության և Թատերական գործիչների միության, ինչպես նաև Երևան Քաղաքապետարանի ոսկե մեդալների։ Վրեժ Հակոբյանը 84 տարեկան էր։ Վաղվա ջրանջատումների մասին Վեոլիա ջուր ընկերությունը տեղեկացնում է հաճախորդներին և սպարողներին, որ վթարի վերացման աշխատանքներով պայմանավորված հունիսի 7-ին ժամը 9-ից մինչև հունիսի 8-ը ժամը 9-ը կդադարեցվի Տավուշի մարզի Դիլիջան քաղաքի Թբիլիսյան խճուղու Ծատուրյան ուսանողական Զինավանի Պարզլճի Գայի Գորկու Առաջին Հովսեփյան Շահումյան փողոցների ջրամատակարարումը։ Ընկերությունը տեղեկացնում է նաև, որ մաքրման կայանում աշխատանքներով պայմանավորված հունիսի 7-ին ժամը 10-ից մինչև 22-ը կդադարեցվի Սյունիքի մարզի Մեղրի քաղաքի և Վարդանի Ձոր գյուղի ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպարողների ներողամտությունը պատճառված անհանգստության և շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Այսքանը լուրերի ամփոփիչ թողարկումը երեկոյան 9:00-ին է, բաց չթողնենք։